net-ից պարոն Սարգսյան, խնդրում ենք եւս մեկ անգամ ներկայացնել, թե ինչ հաշվարկով է ստացվում 8-րդ միջոցառման շրջանակներում դրվող գումարի չափը, քանի որ մենք մի շարք քաղաքացիներից հարց ենք ստանում այն մասին, թե ինչու են նրանք դրամական աջակցությունը ստանում 68,000 դրամից պակաս չափով, նույնը վերաբերում է նաեւ անհատ ձեռնարկատերերին։ Բոլոր այն աշխատողները, ովքեր ոչ լիարժեք դրույքով են աշխատել կամ աշխատել են միայն հունվար ամսին կամ միայն փետրվար ամսին, նրանց գումարը շատ հնարավոր է, որ ավելի ցածր լինի, քան նվազագույն ամսական աշխատավարձ, այսինքն 68,000 դրամը, որովհետև հաշվարկի կարգը հետևյալն է. Մենք դուժած ոլորտի վարձու աշխատողի հունվար և փետրվար ամիսների աշխատավարձը բաժանում ենք երկուսի, այսինքն ստանում ենք միջին ամսական աշխատավարձը, եթե դա ավելի ցածր է, քան նվազագույն ամսական աշխատավարձը, նա ստանում է այդ չափով աջակցություն։ Օրինակ տվյալ դեպքում շատ հնարավոր է, որ քաղաքացին աշխատանքի է անցել փետրվար ամսի վակեսին և աշխատավարձը եղել է 30,000 դրամ, մենք նրան աջակցությունը կլինի 15,000 դրամի չափով, որովհետև կբաժանվի նաև հունվար ամսվա 0 դրամ եկամուտի հետ։ Շատ լավ, հաջորդ հարցը